մարդուն կարծում ենք, որ Հայաստանն ստացվող տրանսֆերտների քանակը ամրանամիսների համեմատ այս ամիս նվազել է։ Բարև ձեզ, 5-րդի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը։ Իմ հյուրը Իրազեկ և պաշտպանված սպառող ՀԿ նախագահ հիմնադիր նախագահ Բաբկեն Պիպոյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Պիպոյան, հրավերս ընդունելու համար։ Տնտեսական իրավիճակից ենք խոսելու այսօր և իհարկե այդ ամենը սպառողների իրավունքների պաշտպանության համատեքստում։ Նախ կխնդրեմ ընդհանուր գնահատենք, հա, իրավիճակը այսօր Հայաստանի տնտեսությունը ինչ վիճակում է գտնվում, քիչ հետո կլսենք ավելի մանրամասն վիճակագրական տվյալները, բայց արձանագրում այնպիսին է, որ հունիս ամսվա համեմատ մասնավորապես Ռուսաստանից ստացվող տրանսֆերտները նվազել են, ինչը իհարկե մեր տնտեսության վրա ազդեցություն ունենալու է։ Տեսեք, տրանսֆերտները իրենց տեղը դերը ունեն, բայց տնտեսական իրավիճակը միայն տրանսֆերտներով չէ, որ պետք է մենք գնահատենք։ Մենք տնտեսական իրավիճակի հետ կապված պետք է սպառողների շահերի և իրավունքների տեսանկյունից եթե դիտարկում ենք, պետք է դիտարկենք հետևյալ համատեքստում։ Ունենք եկամուտների աճ, այսինքն մենք տեսնում ենք վիճակագրություն, որ տնտեսական ակտիվություն ունենք և տնտեսական աճ կա, և դրան զուգահեռ ունենք գնաճ։ Մենք պետք է կարողանանք հասկանալ և մոնիթորինգի ենթարկել պատկերը պարզելու համար մեր եկամուտները արդյոք աճել են այնքան, որքան գնաճն է, այսինքն սպառողների շահերի և պաշտպանության տեսանկյունից հարցը դիտարկում ենք հենց միայն հետևյալում, որովհետև մի կողմից կարող են գալ ասել, վայ տեսեք, մենք ունենք տնտեսական ակտիվություն, մենք ունենք տնտեսական աճ, բայց մյուս կողմից մարդը, որը իր տանը նստած է, հասկանա, որ իր կյանքը ոչ միայն չի լավացել, այլ անգամ վատացել է։ Հիմա ինչպես է ստացվում, որ կյանքը լավանում և վատանում է ևս համադրությունը, ինչ կառուցվածք ունի, պետք է փաստենք մեկ բան։ Մենք այն ապրանքախումբը, որի հետ ամեն օրվա շփում ունի քաղաքացին, մենք պարզապես երկնիշաշ չունենք, մենք ունենք 15-16%-անի աճ, դրան զուգահեռ այն տնտեսական աճը, որը որ փաստացի ունենք, չի բերել 15-16% եկամուտների աճի։ Հիմա շատերը ինձ կարող է հարցնել, թե ինչի ենք դիտարկում 15-6% գնաճը և ոչ թե օրինակ 11-ը կամ 5.5-ը, խախված թե ինչ տեղ մոնիթորինգ անում, որովհետև կան ապրանքներ, որը մարդն ամեն ուր ա գնում։ Այո, օրինակ հացի հետ կապված եկամուտ ունեցող մարդը հնարավորություն չի կարող ունենալ։ Բնականաբար ներողություն, ես բացեցի տվյալները, համեմատությունը 2018 և 22 թվականին, այսինքն ստարտային փուլում, երբ Փաշինյանը եկավ իշխանության, և հիմա մեր այսօրվա ներողություն վիճակը, գները հաշվարկված են դրամով, փաստորեն հացահատիկը եղել է 443, դարձել է 602 դրամ, ալյուրը 376, դարձել է 508 դրամ, բրինձը 778, դարձել է 1770 դրամ, օրինակ խոզի միսը 3347, դարձել է 3810, կաթը 412, դարձել է 518, ձուն 527, 633 և այսպես շարունակ։ Իհարկե այս շղթայում ռեկորդակիր կարող ենք համարել բուսայուղը, որը դարձել է 1270 դրամ, եղել է 713 և այսպես շարունակ։ Սրանք լայն սպառման ապրանքներն են, որոնք ուղղակի ասում, բայց ես ինքս օրինակ նման զուգահեռ 18 և 22 չէլ անի։ Հիմա մեկնաբանեմ, թե ինչու չէի անի, որովհետև 18-ից 22, երբ որ մենք գալիս ենք, ես ինտերվալում բնական և ոչ բնական իրադարձություններ են տեղի ունեցել, որոնք այս կամ այն կերպ կարող են ազդեցություն ունենալ։ Եղել է պատերազմը մեր երկրում, այսինքն մեր կառուցվածքային փոփոխությունը, աշկա հիմա ռուս-ուկրաինական պատերազմ, դրանով պայմանավորված աշխարհում պարանային ապրանքների հետ կապված, էներգիայի հետ կապված, վառելիքի հետ կապված գնային փոփոխություններ կան, կա դրան հետ կապված դրամի արժևորման արժեզրկման փուլ, օրինակ շատ դեպքերում, որ ինձ ասում են, բաժամանակին դոլարը թանկ էր, մեր ապրանքները կապում էին դոլարով, հիմա էժանացել է, ինչու՞ չի էժանանում։ Ես միշտ ասում եմ, թող մեկնաբանի դրամը ուժեղացնի, որպեսզի մեկնաբանի, թող մեկնաբանեն նրանք, ովքեր կապում են, ես երբեք չեմ կապել, հա, եղել է COVID-ը, որը մի քանի արտադրությունները փակել, այսինքն մենք պետք է ստեղծված իրավիճակը ըստ մեր իրականության, ըստ արտաքին իրականության հասկանանք, որքանով է համահունչ և ինչն է պրոբլեմը, ինչը պրոբլեմը չի։ Ամբողջ հարցը հետևյալում է։ Ըստ էության կենտրոնական բանկը ունի գնաճը զսպելու մեկ գործիք,
դա վերաֆինանսավորման տոկոսադրույքի ավելացումն է, որը աշխատողորդիք է, այնպես չի, որ ինքը չաշխատողորդիք է, հիմա տեսեք միայն ուրիշ մենակ մեր երկրում այլ խնդիր էլ անխոս ունի։ Այստեղ եղավ ինչ։ Այն ընթացքում, որ մեր երկրում կենտրոնական բանկը ավելացրեց վերաֆինանսավորման տոկոսադրույքը, որպեսզի կարողանա զսպել գնաճը, այս նույն ընթացքում սկսվեց ռուս-ուկրաինական պատերազմը։ Այն ընթացքում, որ գործիքը պետքա սկսեր աշխատել։ Ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված Հայաստանն ունեցավ միգրանտների մեծ հոսք։ Թե Ռուսաստանից, թե որոշ ծավալով նաև Ուկրաինայից։ Ընդ որում էս միգրանտների մի ստվար զանգվածա, բավականին վճարունակ զանգվածա, որովհետև ներկայացնում է, օրինակ, IT ոլորտը, որի եկամուտները մեր երկրում եկամուտներից բարձր են։ Հիմա պատկերացեք այդ միգրանտների թիվը մեր բնակչության համեմատ, թե քանի տոկոս է կազմում, փաստացի ավել մարդ, բայց այդպես ուղիղ էլ պետք չի նայել նրան, որովհետև պայմանական է, մի միգրանտը ծախսում ամսական Հայաստանի Հանրապետության տարածքում $3,000, Հայաստանի Հանրապետության քաղաքացին մի քաղաքացին չի ծախսում, ասենք ես 100,000 մարդ ուներ հոսքով, ինքը շատ ավելի մեծ պահանջարկ է ստեղծել, քան ըմբուն տոկոսային։ Հիմա մեր պրոբլեմն ի՞նչն է, որ մենք պատշաճ վերլուծություն, թե այս տնտեսական կառուցվածքի մեջ, այս միգրանտների հոսքով պայմանավորված, ինչ ունենք։ Չունենք։ Եվ երբ որ կենտրոնական բանկը, միայնակ ինքը չի կարող գործել այս դեպքում, ասես ասեմ, կենտրոնական բանկը մնացել է անտեր։ Ինչի՞ է մնացել անտեր, որովհետև կա համաշխարհային ճնշում կենտրոնական բանկի վրա, մասնավորապես ռուսական սանկցիաների հարցում աջակցություն չանելու, կա ԵՏՄ-ով պայմանավորված համապատասխան գործընկեր, ռազմավարական գործընկեր պետությունների ճնշումը, որ պետք է կարողանաք ինչ-որ մանևրելու ձևեր գտնեք, եւ դրան զուգահեռ չկա պատշաճ աջակցություն, որպեսզի համապատասխան քաղաքական որոշումների հարցում, օրինակ էկոնոմիկայի նախարարությունը կորպորատիվը, եւ ի վերջո ինչ որ պահի գալիս է մի իրավիճակ, երբ որ դու հասկանում ես, որ այս գործիքով կյանքը չես կարող կարգավորել, եւ պետք է արդեն սկսես համապատասխան սոցիալական եւ տնտեսական ծրագրերի իրականացման, որովհետև խոսում ենք սպառողների իրավունքների համատեքստում, եւ ունենք փաստ, ունենք այսպես երկրաչափական պրոգրեսիայով աճող գնաճ, եւ չունենք աճող եկամուտներ, հակառակ ունենք աղքատության ցուցանիշի էլ ավելի վատ տարածում, աճում է այդ ցուցանիշը, հետեւաբար այստեղ պետությունը պարտավորություն ունի, չէ՞, գոնե փորձել բալանսի վերել այդ ճեղքը։ Սպառողի հիմնարար իրավունքի տեսանկյունից, եթե մենք դիտարկենք, սպառողն ունի նվազագույն կարիքների բավարարման պահանջմունքի իրացման իրավունք։ Հիմա երբ որ մենք նվազագույն կարիքների բավարարման մասին խոսում ենք, պետությունը պետք է այս քայլերը ձեռնարկեն նվազագույն կարիքներն ապահովելու համար։ Հիմա եթե մենք դիտարկենք ավելի շատ փորձագիտական, քան մեր ցանկությունների դաշտում, մենք պետք է փաստենք մի բան, որ ոչ թե պետությունը քայլի ձեռնարկում, այլ պաշտաճ քայլի ձեռնարկում։ Ինչու, որովհետև եթե մենք խոսենք հիմա պետության ներկայացուցիչ լինի կողքից արձագանքելու, մենք սկսի դեմ ենք փորձեցինք բարձրացնել օրինակ թոշակները։ Ահա։ Թե այս ձևակերպումը կտա եւ կասի դուք էլ գիտեք, մենք էլ գիտենք, որ սեպտեմբերի 1-ից օրինակ թոշակը բարձրացել է։ Ամբողջ հարցը հետեւյալում է։ Թոշակի բարձրացած շեմը։ Ուղիղ համատականը մեր գնաճային շեմի հետ, թե ուղիղ համատական չէ։ Հիմա մենք կարող ենք վերցնել մանիպուլատիվ թվերի լեզվով խոսել, մենք կվերցնենք այնպիսի ապրանքախումբ, որոնք քիչ սպառման, որոնք շատ են թանկացել, կասենք, այ տեսեք, ապրանքները կրկնակի են թանկացրել, դուք թանկացրել եք աշխատաբան ու թոշակն ավելացրել եք օրինակ 10%-ով։ Իրանք կվերցնեն այն ապրանքները, որոնք անգամ գնանկում ունեն շուկայում, կասենք, դե տեսեք, սենց ապրանքախումբ էլ կա, կան սպառում չունեն, մենք ավելացրել ենք անգամ ավելի շատ, քան ու։ Բայց դրա համար գոյություն ունեն միջինացված թվեր։ Միջինացված թվերը փաստում են մեկ բան. Եկամուտների աճը ավելի պակաս է, քան գնաճն է։ Եվ թերևս սրանով էլ պայմանավորված է այն, որ աղքատության տոկոսը աճել է եւ ոչ թե նվազել։ Այսինքն քայլերը, որոնք որ ձեռնարկել են, բավարար չեն եղել։ Եվ ելի եմ կրկնում, քայլերն էստեղ միայն բան չեն, գործիքներով զսպելը չեն, երբ որ դու եւ միայն սոցիալական ներողություն, միայն սոցիալական ծառով նա տնտեսվարող է։ Այ հենց դա ասում, միայն սոցիալականն էլ չի, այ հիմա գալիս էի դրան, որ սոցիալական աջակցությունից զատ եւ գործիքի կիրառումից զատ կա նաեւ երրորդ գործիքը, որը տնտեսական աջակցության գործիքն է։ Այսինքն դու նպաստում ես, որ քո բիզնեսը զարգանա այնքան, որ ապահովի եկամուտների աճը համապատասխան։
համապատասխան գործիքա կազմել ես կիրառում։ Դες բիզնեսի համար ավելի կայուն, ավելի ապահով միջավայր ես ձևավորում, ավելի կանխատեսելի միջավայր ես ստեղծում։ Դրա մասին հիմա ցավոք խոսել անգամ։ Մեր երկրում կանխատեսելի միջավայր ապահովում է պետությունը միայն այնտեղ, որտեղ պետք է չապահովի կանխատեսելի միջավայր, այսինքն այնտեղ, որտեղ պետք է գնաս ստուգում անի, անվտանգություն հասկանա, որպեսզի միամիտ պայթյուններ չունենանք, այսինքն այնտեղ, որտեղ մարդկային գործոնը, անվտանգային խնդիրներն են, այնտեղ պետությունը որոշում է թույլ վերահսկողությամբ աջակցել եւ այդպիսով իբր թե բիզնես աջակցություն անել, իսկ այնտեղ, որտեղ որ պետք է իրական աջակցություն ցուցաբերել, օրինակ եմ ասում, հարկային վարչարարության մեխանիզմների վերանայում, չնայած դա ամենամեծ խնդիրը չի, աջակցման, պետական աջակցման արդյունավետ եւ ռացիոնալ ծրագրերի ապահովում, տիրախային ծրագրերի ապահովում, այստեղ պետությունը կաղում է եւ այսպես ասած աջակցությունը չի անում, վերահսկողությունը անում, որպես վերահսկողության թույլ լինել դիտարկումը որպես աջակցման մեխանիզմ, արդյունքում չի անում երկու բան, որ ոչ պաշաճ աջակցումը, ոչ էլ պաշաճ անվտանգությունը ապահովում, եւ արդյունքում ունենք այն ինչը որ ունենք, այնպես չի որ ասենք սարսափելի վիճակ է, ինչի որովհետեւ սարսափելի վիճակը աճային վիճակին ասել չի կարելի, բայց համադրելիության տեսանկյունից գնաճի եւ եկամուտների աճի մենք ունենք մի իրավիճակ, որը նպաստում է աղքատության խորացմանը, որը տեղից սարսափելի վիճակում էր դարձել է այլ ավելի սարսափելի։ Բայց աճային վիճակը պիտի արձանագրենք, որ օբյեկտիվորեն մեզնից չի կախված եւ դա արտաքին տեսեք, ես ասեմ, նշեցի մի շար գործոններով, ինչը երկարատև էֆեկտ ունենալու նախանակ, բայց ցենց դրա համար եմ ասում, որ այն ժամանակ, որ աճի տեմպի վրա ենք, մենք պետք է կարողանանք հասկանալ, որ իներցիայով չի կարելի նստել, ասել վայ, տեսեք, բա ինչ եք ասում, որովհետև աճը ինքը լավ բան է, սարսափելի բան չի, սարսափելին այն է, որ մեկ, այդ աճը չի ապահովում մի իրավիճակ, որ նպաստի աղքատության նվազմանը, այսինքն մենք ոչ թե պետքա դիտարկենք տնտեսական աճի ցուցանիշը, այլ աղքատության աճի ցուցանիշը, եւ այս իմաստով ունենք սարսափելի վիճակ, եւ որ երկրորդն է ամենակարևոր գործոններից մեկը, մենք պետք է հասկանանք, որքան աճն է, որ մեր աշխատանքի շնորհիվ է, որ մենք ունենք, եւ որն է, որ արտաքին գործոններով է պայմանավորված, որ հենց գործոնները դուրս գան եւ հենց սրա պակասը կա։ Ավելին ասեմ, մեքենաների ներկրման այդ օրինակը էլի աճ էր արձանագրվում եւ երբ ավարտվեց արդեն։ Հիմա ընդհատենք զրույցը այստեղ, պարոն Պիպան, ինձ հուշում են, որ կարող ենք լսել մամուլից նորություններ։ Փաստը գրում է վերջին օրերին Պաշտպանության նախարարության կուլիսներում սկսել են ակտիվորեն քննարկել հարցը, որ առաջիկայում այստեղ փոփոխություններ կլինեն։ Ըստ շշուկների, տեղի կունենա նախարարի փոփոխություն։ Շրջանառվում են մի քանի անուններ, բայց ամենահետաքրքիրը զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Հարտակ Դավթյանի անունն է։ Նրա անունը նշվում է որպես ամենահավանականը, թեկուզ եւ նրան այս տարվա հունվարին մեղադրանք առաջադրվեց քրեական օրենսգրքի 375-րդ հոդվածի 3-րդ մասով, կամ պաշտոնատար անձի կողմից իշխանությունը կամ պաշտոնեական դիրքը չարաշահելը, իշխանազանցությունը կամ պաշտոնեական լիազորությունների սահմանը անցնելը, ինչպես նաև իշխանության անգործությունը, եթե այդ արարքը կատարվել է շահագիտական, անձնական շահագրգռությունից կամ խմբային շահերից ելնելով, եթե դրանք նյութական ծանր հետևանք են առաջացրել։ Թերթի զրուցակիցներից մեկը նշել է, որ նախարար Սուրեն Պապիկյանը ապագայի հետ կապված ավելի հեռանկարային պլաններ ունի, բայց թե ինչ պլանների մասին է խոսքը, չի մանրամասնել։ Հրապարակը գրում է Քաջարանի գործող համայնքապետ Մանվել Փարամազյանը սեպտեմբերի 25-ին ընդառաջ ակտիվ քարոզարշավ է անում, շրջում է գրեթե փակեբակ զրուցում բոլորի հետ։ Նա խնդիր ունի 50+1 ստանալու ընտրական օրենսգրքի վերջին փոփոխություններով, եթե ընտրություններից 20 օր անց համայնքում ղեկավար չի նշանակվում, վարչապետին արդեն իրավասություն է վերապահված համայնքապետի ԺՊ նշանակել։ Օրենքի այս փոփոխությունն արել են հատուկ Վանաձորի համար, որ բանտում պատանդ վերցված Մամիկոն Ասլանյանի փոխարեն կրիմինալի ներկայացուցիչ ԱԿ-ին նշանակեն, բայց այնուհետ այն տարածվելու է նաև մյուս բոլոր համայնքների վրա, որտեղ ԿՊ-ն իշխանությունը ընտրություններով չկարողացավ վերցնել եւ որևէ ուշ 50+ չստացավ։ Այս եղանակով կտապալեն համայնքապետի ընտրությունները, 20 օր կձգեն եւ Փաշինյանի հրամանագրով հերթական ԱԿ-ն կնշանակվի ԺՊ։ Այնպես որ եթե Փարամազյանը 50+ չհավաքի Քաջարանում,
փոքր է հավանականությունը, որ Արամ Սարգսյանի կուսակցության ցուցակով առաջադրված նախկին համայնքապետ Վարդան Գևորքյանը կոալիցիա կկազմի նրա հետ։ Թերևս սրանով է պայմանավորված, որ ԿՊԹԿ-նացու Արմեն Առաքելյանը Զապո մականունով Քաջարանում դեռ չի երևում, հանրային որևէ միջոցառման չի մասնակցում, նա գործարար է, հյուրանոց ունի, ապրում է Երևանում, բայց հաշվառված է Քաջարանում, կապեր ունի Պղնձամոլիբդենայինի ղեկավարության հետ, թերթին ասել են, որ փորձել է կոմբինատից հոգուտ իրեն հայտարարություն ստանալ, բայց մերժել են ասելով, որ քաղաքական գործընթացներից հեռու են մնում, Զապոն էլ քարոշչությունը վարում է Facebook-ում հարցազրույցների և ուղերձների միջոցով։ Ժողովուրդը գրում է Հայաստան արտերկրից ուղարկված փողերի ներհոսքը պակասել է այս տարվա հուլիսին ֆիզիկական անձանց անունով բանկերի միջոցով արտերկրից ստացված տրանսֆերտների զուտ ներհոսքը կազմել է 135.396.000 դոլար նախորդ ամսվա համեմատ, զուտ ներհոսքը պակասել է 231.153.000 դոլարով, այսպիսով արձանագրում ենք, որ հուլիսին տրանսֆերտները հունիս, մայիս, ապրիլ ամիսների համեմատ շարունակել են նվազել, բացի այդ Ռուսաստանից ստացված զուտ ներհոսքը, այլ կերպ ասած Հայաստան եկած ու մնացած գումարը հուլիս ամսին կազմել է 415.842.000 դոլար։ Ցուցանիշը հունիս ամսվա համեմատ նվազել է, հասկանալի է, այդ գումարների մեծ մասը փոխանցում են արտերկրում աշխատող հայերը և ուղարկված գումարները այստեղ ապրող նրանց ընտանիքների ապրուստի միջոցն են։ Բազմաթիվ են այն քաղաքացիները, որոնք Հայաստանից են գումար ուղարկում Ռուսաստան արտագնա աշխատանքի մեկնած հարազատներին։ Փաստորեն հուլիսին 4.703.000 դոլարի չափով նվազել են Ռուսաստանից Հայաստան եկած տրանսֆերտները, իդեպ ԱՄՆ-ից Հայաստան եկած տրանսֆերտների ներհոսքը ավելացել է, եթե հունիսին այն կազմել է 35.353.000 դոլար, ապա հուլիսին դարձել է 38.880.000. Օրագիրը շարունակվում է, պարոն Պիպոյան սպառողների իրավունքների տեսանկյունից բավականին ուշագրավ տեղեկություն ստացվեց վերջին օրերին, փաստորեն իմացանք, որ Պաշտպանության պետական հանձնաժողովը 12 տնտեսվարող սուբյեկտներից 6-ի նկատմամբ կիրառել է նախազգուշացում, իսկ 3-ի նկատմամբ տուգանք մոլորեցնելու փաստորեն սպառողին պատճառով, դրանց թվում է նաև Սիլ մազաընկերությունը իր Սիլ ապրանքանիշով, որը բնական աղբյուրի ջրի փոխարեն փաստորեն ոչ բնական, ոչ աղբյուրի ջուր է սպառողների վրա վաճառել և մակնշումը շշալցված է գառնի աղբյուրից կրկին, իրականությանը չի համապատասխանել, հանձնաժողովը պարզել է, որ այնտեղ աղբյուրի շահագործման իրավունք էլ չունի ընկերությունը, ու ինչն է այստեղ ուշագրավ, որ ընկերությունը պատկանում է իշխանական պատգամավոր օլիգարխ Խաչատուր Սուքիասյանին, որը շարունակ խոսում է արդար մրցակցությունից, փաստորեն խոսում է ազնիվ աշխատանքից, և ահա պետական հանձնաժողովը տուգանքի է ենթարկել նրա ընկերությանը հասարակությանը մոլորեցնելու համար։ Տեսեք, այն որ այս ոլորտում ունենք խնդիրներ, դա վաղուց պարզ էր։ Մրցակցության պաշտպանության հանձնաժողովը այսօր երևի պետական ապարատից են քչերից մեկն է, որ ինչ-որ բան անում է և տնց չի, կաշկանդված չի, այդ առածի մասին խոսել, այսինքն պետական վերահսկողությունը շատ ոչ թափանցիկ է դարձել, այսինքն հիմնականում խոշոր խաղացողների անունները ուշուշ են հնչում, բայց մրցակցության պաշտպանության հանձնաժողովը կարծես այս մոդելը փոխում է, և այս իմաստով լավ է, որ փոխում է, բայց այս հարցին մենք ինչի ենք անդրադառնում առանձին շեշտադրումով և ոչ թե քաղաքական համատեքստ ունի։ Հարցը քաղաքականը չի, հարցը բարոյականն է։ Ահա, նույնիսկ։ Իհարկե, ինչու, որովհետև երբ որ դու քաղաքական դաշտում դիրքավորվում ես բարոյախրատական ճառերի, ազնվության, եվ այլնի, հետ կապված ես մոտեցումով, հետո պարզվում է, որ երկրում մի ոլորտում ու գլխավորում ես անբարեխիշների ցուցակը և ոչ թե բարեխիշների, այսինքն երկրում նաև մենք ունենք բարեխիշ տնտեսվարողներ, չէ՞, որ հայտնի ջրերի անուններ կան, որոնք ավելի շատ սպառում ունեն, որոնք ես ցանկում չեն հայտնվել, ոչ թե որովհետև չեն ստուգվել, այլ որովհետև այդ խնդիրը չեն ունեցել, այսինքն հայտնվում ես անբարեխիշ բիզնեսների ցանկում,
գործարանների շարքում եւ դրանից հետո թեկուզ նույնպես բարոյախրատական ֆորմատ ինչ որ բան չես անում վայ ես ամբողջությամբ կվերանայեմ այնտեղի կազմը վայ ես հասկացա որ երբ որ ես չեմ զբաղվում իմ մոտելում ավելի լավ է ես գնամ բիզնեսով զբաղվեմ որովհետեւ ես բարեխիղճ չեմ այս սկսում ես կրկնակի ստանդարտը կիրառել ու չնկատել սա արդեն բարոյական է եւ բնական է որ դա է եղը պատճառը որ մենք այսօր առանձին քննարկում ենք այդ թեման որովհետեւ տեսեք 11 անուն հա այնտեղ չի բացառվում որ մյուսի մոտ մի քիչ ավելի վատ խնդիր եղած լինի քան ստեղ, բայց այդ մյուսին հա արդեն գիտեն կանոնները հանապարակված են։ Դե ամենամեծ տուգանքը հենց սիլին նկատմամբ է։ Դա մի տուգանք չի։ Ուղղակի ինչքան գործիք ունեն, այդքան են կիրառում։ Կիրառում են, այո։ Զուտ, խնդիրը այդ չի, սիլի համար այդ գումարը վճարելը ամենևին պրոբլեմ չի։ Սիլի համար պրոբլեմն են հա, որ պետք է մեր բիզնես հասարակություն նմանա, որ ինքը ամբարեխիղճ տնտեսվարող սուբյեկտ է եւ վերջ, իր պրոբլեմը պետք է լինի դա։ Բայց հարցը արդեն երբ որ մենք դիտում ենք ոչ թե քաղաքականal բարոյական, այն է թե ինչպես է քաղաքականությունը արձագանքում եւ ոչ միայն մի գործարանի, այլ քաղաքական համակարգն ինչպես է արձագանքում իր հետ փոխկապակցվածին։ Ու ինչու ենք մենք սրան այսօր սկսում ուշադրություն դարձնել, որովհետեւ մեր ականության մեջ դա եղել է երկար տարի դրոշակ բոլորի ձեռքին, հա, այսինքն Y X գործարանը ունի Y բիզնեսը առանց որևէ մեկի անունը եւս մեկ անգամ շրջանառելու պետք է բացառել բիզնես քաղաքականություն կապը։ Անկամ եթե բիզնես քաղաքականություն կապը մենք տարանջատում ենք իրարից, մենք պետք է հասկանանք, անկամ եթե փաստաթղթային ամեն ինչ անում ենք, առնվազն կառավարչին հանձնված բիզնեսի բարոյական պատասխանատվությունը բիզնես բանակցարը քաղաքական համակարգի ներկայացուցիչը կրում է։ Եվ պիտի գրի երկու ֆորմատով, կամ-կամով։ Այսինքն ինքը կամ պետք է հասկանա, որ առանց իր անդեղ չլինում հետ գնա անդեղ, կամ պետք է հասկանա, որ ինքը անձամբ կրելու է դրա պատասխանատվությունը, երբ որ անդեղ կա պրոբլեմ, երրորդ տարբերակ ուղղակի չկա։ Եվ սա նաև բավականին հետաքրքիր ուղերձ է, այսինքն ինքնին այս փաստը մեր հասարակությանը, ինչու՞ չնայev տնտեսվարողներին։ Տեսեք, ես չի ասի ինքը հետաքրքիր ուղերձ, ինչու՞, որովհետև իմ սուբյեկտիվ կարծիքով հասարակության միջտվար զանգվածի համար հնարավոր է որ ինչ-որ հետաքրքիր ուղերձ լինի քաղաքական իմաստով, որովհետև ինքը չի սպասի մնացածների համար, ես չեմ կարծում, չէ, ոչ թե միևնույնն է, նորություն է։ Ահա։ Այսինքն այնպես չի, որ այսպես ասեմ, այլևս քաղաքական հայտարարություններ բիզնեսի հետ կապված կան, որ վայ, այլևս ոչ մի բիզնեսմեն ոչ մի պրոբլեմ այս երկրում չունի։ Բայց այդ բիզնեսմենները իրենք շատ լավ գիտեն։ Ի տարբերություն հասարակության, իրենք պրոբլեմ ունեն թե չունեն։ Այսինքն կարա հնչի նիստի ժամանակ կառավարության, վայ, այ դու գիտեք բոլորդ, որ բիզնեսը պրոբլեմ չունի, բայց այդ հայտարարությունը ոչ թե բիզնեսմենի համար է, որ իրականում այդ բիզնեսն անում է, այլ հասարակության համար է, որ իբր բիզնեսի համար արվում է։ Իսկ բիզնեսմենը ինքը գնում է ապրանք ստանալու, շփվում է մաքսավորի հետ, շփվում է մյուս պետական համակարգի հետ, շփվում ու տեսնում է ոնց է որ մի բիզնեսի նկատմամբ վարչարությունը մի ձևակիրառվում, իր հանդեպ մի ձևակիրառվում եւ շատ լավ հասկանում է, որ այդ ընդհանրը հայտարարություն է, որ բիզնեսը չի ինքը իրականության մեջ ապրում է, այդ կողքից չգիտի, կողքինը չգիտի, որ կարող է մտածի, որ նա այս բիզնեսմենը այսինչ բան ասեց, որովհետեւ ինքը այս քաղաքական թիմին չի սիրում։ Դեն մյուս բիզնեսմենն էլ կարող է շատ սիրել քաղաքական թիմին, ինքը որոշի, որ եթե հանկարծ ընտանիքի անդամների մոտ կամ բարեկամների մոտ ասի, որ ոչ մի բանը չի փոխվել արի նույն մեխանիզմով աշխատում, բան իր բարեկամները կսկսեն ավելի վատ վերաբերվել, բայց որտեղ ինքը թաղային օպերին արդեն 5000 դրամ կաշար չի տալիս, արդեն համարում է, որ իր կյանքը ավելի լավացել է, որնի դեպ կա։ Ահա։ Որնի դեպ կա, մենք պետք է հասկանանք, ինչպես է շատ դեպքերում հա քննարկվում, բայց ոնց եղա, որ է ժողովուրդը այդքանից հետո այսպես արեց, այնքանից հետո այդպես արեց, որովհետեւ օրնակ բիզնեսմեն կա, որը գիտի, որ մի օր թաղայիններ գալիս, մի օր օպերներ գալիս, մի օր էսեր գալիս, այն որ չեն գալի խանութ տենց շատ խորան հանգստացնում, գալիս են դաս նալոգիպես, հարկիպես, այնց 5000-ներ, 10000-ներ համամասական վճարներ վերցնում էին, գնում էին։ Հիմա այս բիզնեսմենը, որ մնաց բակային փոքրիկ կամ կիսափոքր խանութ ունի, հասկանում որ ամիսը 500000 դրամ այն ժամանակ դուրս էր տալի, հիմա դուրս չի տալի։ Բայց հիմա համակարգային է, հիմա բոլորն այլ մակարդակում է։ Հիմա այլ մակարդակ, ինքը գիտի այդ դրամարը ասում, որ բիզնեսը միևնույնն է պրոբլեմը։ Այսինքն հարկայինի հետ կապված, ներմուծման հետ կապված այն պրոբլեմները, որը ժամանակին ուներ,
շարունակում է ունենալ, բայց դրան զուգահեռ ինչ-որ մանր մոնր պրոբլեմներ չկա, այսինքն մենք եթե չհասկանանք, որ այս բանը պատճառը հետևանքային կապերը չփորձենք, ուզում ասենք, նաև հանրային վարքի դրսևորումը, եթե չենք հասկանալ։ Պարոն Պիպան եւ Սուրմալուի ողբերգությանն եմ ուզում անդրադառնալ, հենց էլի քաղաքացու իրավունքների պաշտպանության տեսանկյունից զրույցի սկզբում դուք նշեցիք, որ պետությունը չի արել գործողություններ վերահսկողական, որոնք պիտի աներ, եւ այդ դեպքի առիթով փաստորեն որևէ պաշտոնյա հրաժարական չտվեց, չհեռացվեց զբաղեցրած պաշտոններից, մամուլը գրում է, որ ընդամենը տարածքի շահագործողների նկատմամբ են գործեր հարուցվել։ Այս ողբերգական դեպքը ցույց տվեց մեր կառավարման համակարգի իրական պատկերը։ Ոչ միայն որ դեպք եղավ, դեպքը կարար լիներ եւ լինում է նաեւ նմանատիպ դեպքեր երկրներում, որտեղ օրինակ հակարդային համակարգերը բավական բարձր մակարդակի վրա են, բավական բարձր։ Ես ձեզ մի շարք երկրներ ասեմ, ոչ միայն զարգացած եվրոպական երկրները կամ ամերիկան, այլ անգամ ԵՏՄ-ի երկրների մեջ, օրինակ նույն Ռուսաստանում կամ նույն Բելարուսում, երբ որ հակարդային համակարգի տեսուչ այսպես ասած բաժարն ընկնում է ստուգում իրականացնելու, շատ ավելի շատ են վախենում, քան հարկայինի տեսուչի գալուց, որովհետև հասկանում են, որ հանգիստ կարա փակվի, հատկապես այդ մեծ տարածները, որտեղ ընդեղ մեծերի նկատմամբ հասկողությունը փոքր ավելի խիստ։ Ահա։ Մեր երկրում համակարգը գնացել պրոբլեմը տեսելա, չի գնացել տեսնի պրոբլեմը վերացածա թե չէ, այսինքն ինքնին արդեն պետությունը մեղավոր է, թե կրել բուն վերահսկողական դեպքի վրա գործառույթ արել։ Երկրորդը, դա արդեն ողբերգությունից հետոյի արձագանքներ, մենք տեսանք, որ համակարգը պատրաստ չի ամբողջությամբ արձագանքելու մարդկանց ներկայությունը, այստեղ կա բարո հոգեբանական կողմ, մարդկային շնորհակալություն, շնորհակալ տեսակի կողմ, բոլորս էլ ասում ենք, կեց են տղերքը, ովքեր գիշեր ցերեկ գնացին, սկսեցին թե կամավորությունով, թե իրանք ներկայացնում էին արտակարգ իրավիճակների նախարարությունը, գնացին իրանք բուն աշխատանքներ, բայց գիշեր ցերեկ մարդիկ արեցին ապրեն վարացին, բայց համակարգը այդպեսին որպեսին դեպքին արձագանքելու պատրաստ չէր, որովհետև այդտեղ ոչ մի քաղաքացու մոտ կողոր պատրաստում չունի, պետք է չլիներ։ Ոչ մի արտահակոստով մարդու մուտք պետքա չդներ առանց արտահակոստի, առանց պաշտպանիչ գլխարկի, առանց բանի։ Աստված ջան, եթե մենք կամավորների մեջ մի հատ մահ ունենայինք, նոր կսկսենք հասկանալ, որ չի կարելի այդպես գնալ կամավոր աշխատանք անել։ Պարզեցինք, որ ուժային կառույցները համապատասխան վերապատրաստում չեն անցել, որ այս ֆորս մաժորային վիճակում կարողանան գան։ Այսինքն էկոնոմիկան բառացիորեն ձերքերը լվաց քաշվեց, մի կողմ բիզնեսին թողեց իր պրոբլեմների հետ, անցելա երկար ժամանակ այդ փողոցը դեռևս միակողմանի փակա, շարժը կանգնածա, այսինքն կառավարման համակարգի քաոսը դրսևորվեց իրական պատկերով իր ամբողջությամբ եղավ, եւ որ ամենակարևորն է, կառավարության նիստի ժամանակ որևէ մեղավորություն որևէ մեկը չէր զգում, որևէ ծառայողական քննություն, ծառայողական քննություն միջգերատեսչական հանձնաժողով հասկանա, որտեղից է իղե բացը, միայն համակարգի թերացումա, միայն մի մարմնի թերացումա, մի ամբողջ համակարգի սխալ հիմքերի վրա դրած աշխատում։ Եվ այդ մարմիններն ու համակարգերը ունեն ղեկավարներ, որովհետև եթե մենք վերցնենք միայն հակարդային համակարգը, կասենք, իա, բա այտենց մնացածներն է լավ աշխատում, գաս մենակ տեսչականի գրասենյակային համակարգ, կասեն, չհասկաց այդ, ով ասաց, որ բա այնտեղ կառավարման խորհուրդներ կան, պետքա, այսինքն պետքա կապել եւ հասկանալ մի բան, ֆունդամենտալ սխալ բարձիկների վրա նստած համակարգ է, եւ այդ սխալ բարձիկների մասին ովքեր որ խոսել են, այդ թվում ներսում, հա, ես չեմ ասում դրսի, իրանք իրաց թիմի ներսում շատ տակ գիտեն, չէ, ովքեր են կիսում, ովքեր չեն կիսում այս մոտեցումը, ովքեր են կանխագուշակել, թե ոչ մի չկանխագուշակել, ուրեմն թիմը պետք է համալրեն, որովհետեւ հասկացողը դրանից չունեն։ Ահա։ Որովհետեւ փաստացի փլուզվում է համակարգ։ Եվ պոնտիկան փոխհատուցման խնդրին անդրադառնանք, իհարկե փոխհատուցում տուժածներին կտրվի, նրանք ովքեր փաստորեն կորուստներ են ունեցել մարդկային կյանքեր եւ բուժ հաստատություններում փաստորեն բուժում ստացածներին, բայց խոսք չկա, իհարկե դա բնականաբար խոսքա, որ չի լինելու։ Չի լինելու, այո, այդքան բիզնես տուժեց, մարդիկ փաստորեն կորցրեցին իրենց ուստեյության օրվա հացի հնարավորությունը, եւ այս մասով հայտնի չէ ինչ է լինելու հաշվարկ, ով ինչքան է կորցրել, այ ձեր նշած միջգերատեսչական հանձնաժողով լինի հաշվարկ։ Դա կարևորագույն առանցքային հարց։ Երբ որ պետությունը իրեն մեղավոր ճանաչում է, եւ պետությունն իրեն մեղավոր չի ճանաչում,
երբ որ պետությունն իրեն մեղավորա ճանաչում, փոխհատուցի բոլորին։ Եթե պետությունն իրեն մեղավոր չի ճանաչում, պետությունը պարտավոր է առաջնորդվել առանց էմոցիաների եւ խիստ ռացիոնալ եւ զսպողական, դրս էմոցիոն զսպող քաղաքականությամբ։ Ինքը պետք է հասկանա, որ վաղը դժբախտ պատահարի արցունքում վթարված մարդը իրան էլ պետք է փոխհատուցում տա դուժացին, հա, այսինքն ինքը պետք է այս պահին քաղաքացում փոխհատուցի, ոչ թե որովհետև երկրում տեղ ունեցա դժբախտը, պետք է տա, որովհետև մեղավոր է, ահա, եւ եթե այս մեղավորությունը կա, արդեն բիզնեսին էլ պետք է տա, իսկ այն որ ինքը մեղավոր է, դրա փաստերը անգամ քննարկելու չէ։ Եվ ապահովագրված չէ։ Եվ միայն ինքը չի, միառացի նմանատիպ։ Դասա, ես չեմ ասում միայն պետությունն է մեղավոր, այլ մեղավորներ անխոս կան, բայց նրանց պարզելը եւ գտնելը եւս պետության գործն է։ Բայց այն որ պետությունն է իր հսկողական գործիքով գնացել, տեսել է որտեղ կա խնդրեմ։ Այնպիսի խնդրեմ, որ պետքա պարտադիր շտկվի։ Վերացվի։ Եթե չի վերացվում, այս օբյեկտը կասեցման ենթակա օբյեկտա դառնում։ Ու այս օբյեկտը չի գնացես դու գիտեսնի։ Այդ մոտավորապես նույնն է, թե չէ ոնց որ պետ ավտոտեսու չէ խմած մարդ տեսնի փողոցում։ Վարորդի նկատի, ասի դե լավ, ոչինչ, գնա հասի տուն, հետո ես քո հետ կխոսեմ։ Ու մի հատ էլ չի գնա հետևից տեսնի տունա գնում թե չէ, վերջում էլ պարզվում որ տուն չի գնացել, գնացել է ուրիշտեղ մեքենայի տակ մարդ է գցել։ Այո, մեղավոր է այս վարորդը, անխոս, պետք է պետությունը վարորդին տանի քրեական պատասխանատվության ենթարկի։ Բայց այն պետ ավտոտեսու չու մեղավոր։ Այսինքն պարոն Բիզոնը արձանագրում ենք, որ ըստ էության պետություն չի կատարել։ Չէ, ես ինչի օրինակը բերեցի։ Այդ պետ ավտոտեսու չու մեղավոր է, թե չէ։ Անվտանգությունը ապահովելու։ Խմած վարորդը մեղավոր է, ես հարց եմ տալիս ձեզ։ Պետ ավտոտեսու չու մեղավոր է, թե չէ, որ ասելա գնա։ Եթե պարզվի օրենքով իրավունք ուներ պետ ավտոտեսու չու ասել գնա։ Այդ օրենք այդ գործիքը իրան տվողը մեղավոր է, թե մեղավոր չէ։ Այսինքն շղթան։ Այն որ մեկը պիտի հսկեր տեսներ, քանի հոգու է թողել, քանի հոգու չի թողել անսվա կտրվածքով, այդ հսկողը մեղավոր է, թե չէ։ Այսինքն մի ամբողջ ծառայողական քննություն ապետ բարձելու համար, որ բացի որ վարորդը մեղավոր է, էլ ովքեր են մեղավոր համակարգում, ոնց անենք, որ այս ամեն ինչը բացառեն։ Մեր խնդրը միայն սխալվելը չի։ Մեր խնդրը սխալին սխալ արձագանքելն է, սխալը չընդունելով։ Շնորհակալ եմ ներդրության համար, պարոն Պիպան։ Մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, օրագրին սպասեք երեքշաբթի 5-րդ ուղիղ եթերում առավոտյան 11-ին։